Յուկոմի վաճառքի եւ սպասարկման կենտրոնները վերաբացվել են ու պատրաստ աշխատանքի։ Անձնակազմը հաճախորդներին կսպասարկի բժշկական դիմակներով ու ձեռնոցներով։ Սրահներում հաճախորդներին կտրամադրվեն հակաբակտերիալ նյութեր ձեռքերն արագ ախտանելու համար։ Մեր աշխատակիցները այսօր ամեն ինչ անում են, որպեսզի վերականգնենք Յուկոմի բնականոն աշխատանքը։ Ես առաջընթացը դրական եմ գնահատում, եւ այսօր մենք բացելու ենք Յուկոմի բոլոր սպասարկման սրահները։ Վերջին 2-3 օրերի ընթացքում կատարել ենք մեծ աշխատանքներ ախտահանելով եւ զինելով անհրաժեշտ պարագաներով, որպեսզի ստեղծենք անվտանգ միջավայր թե մեր աշխատակիցների եւ թե մեր սիրելի հաճախորդների համար։ Մինչև վերաբացումը Յուկոմի բոլոր մասնաճյուղերում իրականացվել են կորոնավիրուսային վարակը կանխարգելող անհրաժեշտ բոլոր միջոցառումները։ Տարածքները պարբերաբար ախտահանվում եւ օդափոխվում են։ Այսօր առողջապահության նախարարությունից հյուրեր ունենք, ովքեր ստուգումներ էին անցկացնում կանխագերման կանոնների պահպանման հետ կապված։ Ստուգում էին, վարչուք, մենք պահպանում ենք մեր կանոնները, անվտանգության կանոնները։ Մեր մոտ ամեն ինչ նորմալ էր, մենք բոլոր կանոնները պահպանում ենք, ու ինչ-որ խախտումներ չեն արձանագրվել։ Տանը մնալ ցանկացողների համար էլ գործում է Յուկոմի առցանց խանութը, որտեղ ցուցադրված բոլոր ապրանքները կարելի է պատվիրել Երևանում եւ մարզերում։ Յուկոմի առցանց խանութում հնարավոր է նաեւ բաժանորդագրվել Յուկոմի շարժական կապի ծառայություններին։ Իրենց եւ իրենց մտերիմների առողջության մասին մտածող բաժանորդները կարող են օգտվել Յուկոմի առցանց սպասարկման եւ վճարման բոլոր միջոցներից Google Play-ից եւ App Store-ից ներբեռնելով Յուկոմ եւ YouPay հավելվածները։ Ավետիս Հարությունյան, ժամը 9:00-ական։